Շատ շնորհակալություն, ժողովուրդ ջան, ես իմ կողմիցս կուզեմ երկու բառ ավելցնեմ։ Ուրեմն ես Ավետիք Մելիք Սարգսյանի այս գիրքը կարդացել եմ, ճիշտ է, հիմնականում շատ խորացված կարդացել եմ Գյումրու մասը, մնացածը չեմ հասցրել, թերթել եմ, էլի, որովհետև ես սեփական չունեի, մեր Լեոնիդին գիտեք, Լեոնիդը տվեց, հա, ինչ կուզեմ ասեմ, այս գրքի մեջ ամենա ինձի հրապուրիչը ինչն էր, որ ստեղ չկա բամբասանքներ, որ մեկը լսել է, մեկը մսել է, որ ընդից եմ իմացել, ստից է, ստեղ ամեն փաստ որ գրած է, հիմնված է իրա պերվոիստոչնիկի վրա, այսինքն տրված է, որ էս դարում էս մարդն է, էս է, էս, չգիտեմ, էքսպերտիզան էս է ցույց տվել, էն, այսինքն ամեն ինչը հիմք ունի, էլի, պէս չէ, որ բան է, օդից վերցրած է։ Ու երկրորդն է, մի բան մեկ ուզեմ ավելցնեմ։ Եվ նախքան այդ քո ավելացնելը, ոնց որ ասում են, որ կենացը ասել ես, այդ կենացը ոնց որ ասում են, թագավորցնեմ, ես ինքս որպես հեղինակ որոշեցի, տեսնելով Արտաշեսի կատարած, ուրեմն, հանրօգուտ աշխատանքը, այս գիրքս որոշել եմ եւ արդեն գրել եմ, դե սյուրպրիզ եմ անում, քեզ նվիրել եւ ուզում եմ կարդալ, որպեսզի մեր ունկնդիրը նաեւ լսարանը տեսնի, ասենք թե խոսքը ինչի մասին է։